Սարքում ենք սալատ, անում ենք որոշինք, վերջումը պրոստը էս ղաշենք բանջարեղենը տեսավում առավում։ Տախտեղնեն թաթում ենք ֆալկումը, տինում ենք դուխովկումը։ Պատմջանը օղակներով կտորում ենք, ածում ենք իրան լուբոյ համեմունք։ Ես տեղ ածալում էլի պապրիկա, աղ, մինթիքա էլ ալիվկը ծեթս լցնում, վեր ավելի փափուկ դառնա։ Естественно, թփահարում ես շարում պրոտվինում, տինում դուխովկում։ Այդ ընթացքում արդեն տախտեղը տրում ա, բայց նեռվերս քանդվում ա, շլչոկից ծենում տամ։ Всё, արդեն ստացվի։ Մինկլող սողանը կիսալուսնաձև շատ պերակ կտորում ենք, որպեսզի մարինացնենք։ Ուրեմն ածում ենք էս ամանի մեջը և գլխեն լցնում ենք խնձորի քացախ ու թողում ենք, որպեսզի յուրան սոր կողմերը կոտրվե։ Բադրիջանն ա ստեղ դռնում արդեն յորոնքոն սկսում էլի ստի պալոսկոցով կտորելը ու տավարի մես։ Մենք սոուսը սարքում ենք թահին, ալիվկովый ծեթ, ստեղ մեզում ենք լիմոն ու հետո արդեն իզյումինկան տա ապելսիննա, վերը շատ ընտիր քաղցրություն ա տալան ու մին պատառել են սոկան վեր մնացած տախտեղից խառնում ենք։ Լցնում ենք կերմուր կծո պերեց, հետո морской соль ու սև տախտեղ ու հետո մեր մարինացված սողան ենք լցնում իրան, մինգեր ղանձեց ջուղը բուռնում, մենք է կիտրովի արեշկան ու խառնում ենք։ Դե մնում ա անում ա որոշինք, դա ամենադիժերի մոմենտն ա։ Վերացիկ աման գլխեն էլ մի կայուն բալզամիկից շաղ կտակ, վեր вообще բոմբա դառնա։ Սա անում ա արդեն ասում։ Կոչվում ա խռնխաթիշ։